Արցախում հասկացել են ինչու է Բաքուն փորձում բոլոր հարցերը խցկել մի փաթեթի մեջ։ Գանք Ալիևի վերջին այդ հայտարարություններին Բաքվի համաժողովից եկած։ Իհարկե, միանշանակ, եթե նախկինում, հա, ադրբեջանական կողմը ավելի շատ փուլային տարբերակի կողմնակից էր, իսկ հայկական կողմը փաթեթային, հիմա կարծես տեղերով փոխվել ենք եւ մեր շահերից է միանշանակ, որպեսզի արցախյան հիմնախնդիրը եւ հայ-ադրբեջանական հարաբերությունները փուլային եղանակով լուծվեն, այսինքն սկզբից սահմանազատում, սահմանագծում, ապաշրջափակում եւ նման հարցեր եւ միայն դրանից հետո կարելի է լինելու եւ հնարավոր է լինելու խոսել Արցախի հիմնախնդրից կամ Արցախի կարգավիճակի մասին, որովհետեւ սա բավական զգայուն հարց է եւ այս փուլում հնարավոր չի գտնել մի այնպիսի լուծում, որը գոնե այս ձև կամ այն ձև կբավարարի կողմերին, որովհետեւ եթե տեսնում եք, ադրբեջանական կողմը ոչ թե չի ուզում խոսել Արցախի Ադրբեջանից դուրս կարգավիճակի մասին, այլ ադրբեջանական կողմը ընդհանրապես չի ուզում խոսի Արցախի որևէ կարգավիճակի մասին, եւ նրանք առասարակ ասում են, որ չկան վարչատարածքային միավորում Լեռնային Ղարաբաղ եւ չկան նման հարց, հարցը այլևս լուծված է եւ նման իրավիճակում հնարավոր չէ սա մասին խոսել։ Իհարկե, մյուս կողմից կարող է հարց առաջանալ, բայց դեպքում ինչպես անենք, բայց եթե տեսնում եք, հա, շահագրգռված կողմերը եւս հայկական կողմի կարծիք ունեն, որ պետք է փուլային եղանակով գնալ։ Արտաքին գործերի նախարար Ռուսաստանի հստակ ֆիքսեց, որ Արցախյան հիմնախնդիրը որևէ առնչություն չպետք է ունենա սահմանազատման եւ սահմանագծման հետ, եւ սա այն է, ինչ մենք ենք ասում, նշեց, որ Արցախի կարգավիճակի հարցը պետք է ապագայում քննարկվել։ Իդեպ մենք միշտ դիտարկում ենք, հա, այսպես ասած, քաղաքական բևեռները, բայց մյուս կողմից նաեւ վերլուծական դաշտը եւս մեզ ուղղորդում է, որ այս եղանակով պետք է գնալ, որտեղ միջազգային ճգնաժամային խումբը, որը կոնֆլիկտների ուսումնասիրությամբ է զբաղվում, Արցախյան հակամարտության մասով եւս տեղակագիր հրապարակեց, որտեղ նշվում է, որ պարտադիր կարգավիճակի հարցը պետք է թողնել ապագային, որովհետև սա շատ զգայուն հարց է եւ այսօր ստեղծված իրավիճակում հնարավոր չի կողմերը այս հարցի շուրջ որևէ կոմպրոմիսային լուծում գտնել։ Այստեղ ներողություն, շատ էական է, էական էր Բրյուսելից եկած արձագանքը։ Հիշում ես ինչի մասին է խոսքը, երբ Շարլ Միշելը օգտագործեց Ղարաբաղի էթնիկ հայ բնակչության իրավունքներն ու անվտանգությունը ապահովելու մասին ձևակերպումը, եւ դա դժգոհություն առաջացրեց Հայաստանում եւ Արցախում։ Ինչ ես կարծում, այդ ձևակերպման տակ ինչ-որ բան իսկապես թաքնված է, կամ կա պարզասած պրոադրբեջանական մոտեցում։ Տեսեք, միանշանակ մենք դրա մեջ տեսել ենք հայտարություն, որ Բիշապ Սպասարկի Ադրբեջանի շահերը, եւ դրա համար նաեւ Արցախի ազգային ժողովը համապատասխան հայտարարության հանդես եկավ։ Դրանից հետո, հա, խմբագրվեց եւ խոսնակի միջոցով Միշելը կարծես, ոչ թե կարծես, այլ էականորեն փոխեց հայտարարության տեքստը։ Ես իհարկե չեմ կարող ասել սկզբանե սամիտումնավոր արված հայտարարություն էր, թե պատահականություն էր, թե պարզապես նա փորձել էր խոսել Ղարաբաղի մասին եւ չի պատկերացրել, որ նման ձևակերպումը կարող է այդպիսի դժգոհություն առաջացնել, բայց կարծում եմ հենց այդ դժգոհության հիմքում է ընկած, որ այնուհետև նա փոխեց իր խոսքը եւ հստակեցրեց, եւ նաեւ Ադրբեջանին ուղղակիորեն նեղադրեց իրականությունը ոչ այդքան ճիշտ ներկայացնելու մեջ, եւ դրան հաջորդեց նաեւ Եվրախորհրդարանի վերջերս ընդունված բանաձևը, որը չգիտեմ ինչքանով է փոխկապակցված, բայց եւս դրույթներ ունի, որոնք միանշանակ մեր շահերից են գխում, եւ մասնավորապես հստակ ֆիքսված է, որ Արցախի հակամարտությունը ավարտված չէ, տարածքը անվանվում է Վիջելի տարածք, եւ բացի դրանից նաեւ բանաձևում Ադրբեջանը ուղղակիորեն մեղադրվում է պատերազմը սանձազերծելու մեջ, եւ նաեւ մի հատ նրբություն կա բանաձևի մեջ, որը կարծես մեր վերլուծական դաշտում բավականին սենց անզգայուն անցավ, բայց կարծում եմ շատ կարևոր էր, բանաձևի մեջ հղում կար մի այլ բանաձևի արտաքին քաղաքականության վերաբերյալ, որում նշվում է, որ Արցախյան հակամարտությամբ պետք է զբաղվի Միսկի խումբը։
եթե հայտարարությունները մի կողմ ենք դնում եւ նայում ենք թե ինչ կա գետնի վրա, իրականում Եվրամիության եւ Ռուսաստանի շահերը մի շարք գործընթացներում համընկնում են, այսինքն մեծ հաշվով եւ Եվրամիությունը եւ Ռուսաստանը ցանկանում են որպեսզի տեղի ունենա ապաշխճապակման գործընթաց։ Որքի առաջի ջութակի հարցն է այստեղ։ Այո, առաջի ջութակի հարցն է, տեխնիկական տարբեր դետալներ է, եթե ուշադրություն դարձնենք թե օրինակ Եվրամիության միջնորդությամբ տեղի ունեցած բանակցություններից հետո ինչ հայտարարություններ են տարածում, այնտեղ միշտ խուսափում են նշել Ռուսաստանի որևէ դերի մասին, թե ապաշխճապակման գործընթացում, թե դելիմիտացիայի ու դեմարկացիայի գործընթացում, եւ հակառակը ռուսական միջնորդությամբ բանակցություններից հետո միշտ շեշտում է այդ դերը, խորհրդատվական դերը, չգիտեմ, դելիմիտացիայի գործընթացում խորհրդատվական դերը, այլ գործընթացներում այլ դեր։ Միակ հարցը, որի շուրջ լուրջ հակասություն, ոչ թե լուրջ հակասություն, այլ տարբեր կարծիքներ գոյություն ունեն Ռուսաստանի եւ Արևմուտքի միջեւ, դա Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարցն է։ Գիտենք, որ Ռուսաստանը կողմ է, որպեսզի կարգավիճակի հարցը արկախվի, սառեցվի, թողնի ինչ որ անորոշ ապագայի, իսկ Եվրամիությունը եւ Միացյալ Նահանգները իհարկե շատ ակտիվ չեն այս թեմայով իրենց հայտարարությունների մեջ, բայց առաջին հերթին Եվրամիությունը ցանկանում է, որպեսզի այս հարցի շուրջ ինչ որ համապարփակ լուծում լինի։ Այդ եւ կարգավիճակ։ Կարգավիճակի, սակայն այդ լուծումը նրանք պատկերացնում են Ադրբեջանի տարածքային ամբողջականության սահմաններում, եւ դա է գլխավոր խնդիրը այդ մոտեցման մեր տեսանկյունից։ Հիմա էլ մեզ երևի անհրաժեշտ է հասկանալ Բաքուն ու Թեհրանը ընդհանրապես այս կոմունիկացիաների հարցում առանձին բանակցում են, առանձին քննարկում են, թե այնուամենայնիվ խնդիրը գտնվում է ավելի լայն շրջանակում։ Նշեցի, որ Իրանը առանձին է փորձում զարգացնել Հարավային Կովկասի պետությունների հետ հարաբերությունները, և տնտեսական և քաղաքական, այսինքն և ադրբեջանական հանրապետության հետ է զարգացնում տնտեսական հարաբերությունները, իմիջիալոց ունենալով ավելի լավ հստակ ձևակերպած օրակարգային առաջարկներ Ադրբեջանի կողմից։ Նաև Ադրբեջանի դեպքում Իրանը բավականին հետաքրքրված է Արցախից բռնազավթված տարածքներում տնտեսական ներկայությամբ իր համար ազգային անվտանգային խնդիր լուծելու նպատակով նաև։ Իսկ Հայաստանի դեպքում բավականին շահագրգռված է հարաբերությունների զարգացման ուղղությամբ մի քանի պատճառներով, նախ որովհետև Արցախյան պատերազմից հետո փոխվել է իրավիճակ եւ ուժերի դասավորությունը Հարավային Կովկասում խախտվել է եւ Իրանին, եթե շատ վերս ասենք, ձեռնտուչի շատ թույլ Հայաստան-Թուրքական պետությունների միջև ընկած հատվածում, երկրորդը կար վտանգ եւ կարծում եմ ներկա պահին էլ կա վտանգ Սյունիքի մարզի հետ կապված, որը ընդհատում է հայ-իրանական սահմանի բնականոն գործունեությունը, նաև Իրանի համար չափազանց ցանկալի է եւ նաեւ նշվել է Իրանի կողմից այդ կարմիր գծերի վերաբերյալ հայտարարությունները, դրանցքային ամբողջականությամբ բոլորը միտված են, որպիսի Իրանը փորձի հյուսիսում պահպանել սահման, որը չի լինի թուրքական, այսպես ասեմ։ Այսինքն, երբ Իրանի եւ Ադրբեջանի հարաբերությունները սրվեցին, հենքում կարմիր գծերն էին, այ թե կար այլ անգամանք։ Մի քանի պատճառներ կան, հիմնականը նաև Իրանի կողմից շեշտվեց, որ Սյունիքի հանդեպ որոշակի նկարտումներն էին ցավալապաշտական, սոցցանցերում բավականին շատ եղան հրապարակումներ, եղան ռազմական ղեկավարության հայտարարություններ, նույնիսկ այս փուլում, եթե մինչ այդ զորավարությունը Իրանի նախագահի եւ արտաքին գործերի նախարարի կողմից էր հնչում կարմիր գծերի վերաբերյալ հայտարարություն, ապա նաև եղավ ռազմական ղեկավարության կողմից հայտարարություններ, որ Սյունիքի մարզը Իրանի համար կարմիր գծ է հանդիսանում, մյուս պատճառը եւ վստակ Իրանի կողմից ձևակերպած պատճառը իսրայելական ներկայությունն էր Ադրբեջանի տարածքում, հատկապես Արցախյան պատերազմից հետո, երբ բավական ակտիվ խոսվեց բռնազավթված տարածքներում իսրայելի ակտիվության աճի հետ կապված, նույնիսկ զորավարժության անվանումը, որը բառացի նշանակում էր Խեյբարը գրավողները, այսինքն այն հենակետը հրեական, որը իսլամի ժամանակներում տարածման գրավվել էր, հենց ուղերձ էր, որ խնդիրը կայանում է իսրայելի ազդեցության դեմ պայքարին, իսկ հենակետը արդեն Ադրբեջանն էր դատելով զորավարժությունների աշխարհագրական դիրքից։ Գիտեք, Ալիևը զգում է, որ իր համար բացված պատուհանը աստիճանաբար փակվում է, հնարավորությունների պատուհանը, եւ ինքը փորձում է հնարավորինս ավելին քամել իրավիճակից։ Գուցե ինքը մտածում է, որ մոտակա տասնամյակում էլ այսպիսի
իրավիճակ չի լինի, որ ինքը կարողանա ինչ-որ բանը։ Հետո Ալիևը փորձում է նոյեմբերի 10-ի ոչ միանշանակ փաստաթուղթը վերջնական իրավական ձևակերպումով ավարտել, բայց ասեմ, որ մեր համար էլ բավականին լավ այս առումով զարգացումներ կան, օբյեկտիվոր են ցավոք, ոչ թե սուբյեկտիվ, այսինքն մեր ջանքերով, չէ։ Ժամանակին երբ որ շատերը խոսում էին, որ Արցախը լինի բանակցային կողմ, հիշում եք 2018 թվականին իշխանափոխությունից հետո վարչապետը կտրուկ ասաց, որ պետք է Արցախը լինի բանակցային կողմ եւ այլն, ես այն քիչ մարդկանցից մեկն էի, որը հետեւականորեն ասում էր, որ Արցախին պետք չէ բերել բանակցային սրանի, հիմա թվում է, թե ես հիմա հակահայկական ինչ-որ միտք եմ ասում, բայց ոչ, իրականում իմ հաշվարկը շատ պարզ էր, ես ասում էի, որ եթե ինչ-որ մի օր պաշտոնական Երևանը ինչ-ինչ պատճառներով ստիպված լինի զիջումի գնալ արցախյան կողմում, մենք կունենանք պաշտպանության երկրորդ կից, երբ որ մենք կասենք պայմանական Փաշինյանին համոզեցիք, հիմա գնացեք Արայիկ Հարությունյանին համոզեք։ Հիմա նայեք, այս պահին այդ հետաքրքիր ձև պաշտպանական գիծը հոգուտ մեզ գործեց։ Հիմա փորձում պարոն Փաշինյանը բավականին մեղմ է Արցախի հարցով, պատրաստ է բանակցությունների, զիջումների, ըստեյության, իշխող խմբակցության եւ իշխող ուժի անդամները իրենց թույլ չեն տալի նույնիսկ ասել, որ Արցախը երբեք չի լինի Ադրբեջանի կազմում, բանակցային սեղանի շուրջ մեր կարմիր գծերը որևէ կերպ չեն նշվում, այսինքն ասած բաց գնում են բանակցություններ, դա Ալիևին մեծ հույսեր է տալիս, բայց գործում է մեր պաշտպանության երկրորդ կիցը։ Երբ որ կա պաշտոնական Ստեփանակերտ, կա 100,000-անոց բնակչություն Արցախում, բարեբախտաբար, եւ ասում են Երևանը դիազորված չէ մեր հարցերով լուծում տալու։ Իսկ այն ճկունություն մենք ավելի ուզանք, հիմա պատկերացնենք Արցախը լիներ բանակցային սեղանի շուրջ, միանգամից կկոտրեին։